Այսօր ազգային ժողովում վարչապետ Նիկոլ Փաշինյանը պատասխանեց հանրությանն անհանգստացնող ուսանողների բողոքի պատճառ դարձած ազգային ժողովում կառավարությունում եւ այլուր լայնորեն քննարկվող մի շարք խնդիրների վերաբերյալ հարցերին։ Նա խոսեց քրեական ենթամշակույթի մասին, օրենսդրական փոփոխությունների միջոցով փորձի արվում արմատախիլ անել այդ երևույթը։ Քրեական ենթամշակույթի քարոշչությունը և հերոսացումը պետք է արմատախիլ լարվի, որովհետև դա կոռուպցիայի ամենամեծ ուղեկիցն է։ Եթե այս օրենսդրությունը չօգնի, ավելի խիստ միջոցների կդիմենք, ասաց վարչապետը։ Եվ եթե կան մարդիկ, այդ թվում քաղաքական գործիչներ, այդ թվում պատգամավորներ, որոնք մտածում են, թե այս հարցում կոմպրոմիսներ են լինելու եւ ապա կառավարության ղեկավարն ավելի բարգացավ եւ անցավ քրեական ենթամշակույթին հոգեհարազատ եւ հասկանալի լեզվով խնդիրը բացատրելուն։ Պատգամավորի սպառնալ, օրինակ հարցի հարակից զեկուցողներին, ուղիղ ասում են կպարկեցնենք ասֆալտին։ Հանկարծ մտքներով չանցնի, կպարկեցնենք ասֆալտին եւ կտանք պատերով բարից բուն իմաստով։ Որևէ մեկը չփորձի նախքին կլնի, ներկա կլնի, որ ասենք հարաբերության երկրորդ քաղաքի կեսը թալանելա, հիմա մտածի, թե կարա թպրտա, կտանք պատերով կպարկեցնենք ասֆալտին, թողարկանչներին օղ անեն, եթե օղ չեն անի, տեսարանները դուք կտեսնեք իրականության մեջ։ Հուզանք եւ զանք performance-ի մասին եւս հարց հնչեց։ Հիշեցնենք, որ կառավարությունը 2.7 միլիոն դրամ հատկացրել էր այս ներկայացման իրականացման համար։ Էքսպերիմենտը լավ չեր անցել։ Մենք քաղաքականություն ենք որդեգրել, որ արվեստի բնագավառում, մշակույթի բնագավառում պետք է այլ քաղաքականություն ունենանք եւ ֆինանսավորենք մշակույթը, քաջալերենք ստեղծագործական աշխատանքը Հայաստանի Հանրապետությունում։ Եվ գրանտային ծրագրեր են իրականացվել եւ այն ներկայացումը, որի մասին դուք ասում եք, 22 ծրագրերից մեկն է։ Վարչապետն ակնարկեց, որ նախարարությունը ֆինանսավորելուց առաջ չի պատկերացրել, թե վիզուալ ինչ տեսարան է ունենալու այդ ներկայացումը, եւ հետագայում դա եւս հաշվի կառնվի։ Թերևս ընդունելով, որ տեսարանը տեսնելուց հետո գուցե եւ այն չֆինանսավորվեր։ Քննադատությունները հաշվի առնելով այդ մեխանիզմը կատարելագործելու հետագա քայլերի մասին է մտածում, որպեսզի ոչ միայն թղթի վրա պատկերացում լինի ներկայացման մասին, այլև վիզուալ, թե ինքը ինչ տեսարան է ունենալու։ Հաջորդը։ Բայց եւ այնպես, ազատ արվեստը պետք է խրախուսվի, կարծում եմ։ Արվեստը հենց դրանով է արվեստ, որ ինքը միշտ չի միանշանակ։ Ժամանակին եկեք բացենք, թե Փարաջանովի գործերի մասին ինչ էին ասում, ասում են սովետական միության պրոլետարիատի փողերը, որ այդքան ծախսում եք, բա սրա վրա պետքա ծախսենք, ավելի լավ է 100 հատավեր Լենինի նկար նկարենք, տարբեր տեղեր կախենք, ես ինչա կատարվում։ Եվ երկրորդը սատանիստների մասին ես ըստ Նիկոլ Փաշինյանի սատանան կոռուպցիան է փաստորեն, իսկ սատանիստները նրանք են, ովքեր կոռուպցիայի միջոցով հարստահարել են սեփական ժողովրդին։ Եվ այդ շրջանակներում եղել են մարդիկ, որ ովքեր չեն բան արել, հրաժարական պահանջել, այլև այդ սատանիստական կացայից ուտելիս են եղել եւ հիմա ոնց որ թե դեպրեսիայի մեջ են, որ գթալ չկա, այդ գթալն ու այդ ուտելու պրոցեսը չկա եւ իրանք դրանից զրկվել են։ Սերապոխված Մել Դալուզյանի մասին ֆիլմի նկարահանման ֆինանսավորման վերաբերյալ եւս վարչապետը երկար խոսեց։ Պատմեց, որ չի իմացել ֆինանսավորման մասին նախապես, իսկ այս ամբողջ պատմության ընթացքում, երբ մտածել է այդ մասին, հասկացել է, որ ճիշտ էր ֆինանսավորումը, այլ կերպ վարվել ուղղակի չէր կարելի։ Եվ մարդը այդ խնդրի պատճառով հասել է ինքնասպանության եզրին, այն մարդը, որի պատվին 3 անգամ դրոշը բարձացվել է եւ հիմնը հնչել է, եւ որոնց դիմավորել ենք, բան ենք այդ դափնի պսակներ ենք բանարել, շնորհել, գովել ենք, մրցանակներ ենք տվել եւ այլն եւ այլն։ Այդ խնդրի պատճառով հասել է ինքնասպանության եզրին, որովհետեւ իր այդ խնդրի մասին սկզբից թիմակիցները, հետո մարզիչները, հետո սկսել են իմանալ, որտեվ թաքցնելու բան չի եւ նաեւ դրսեւորումներ են եղել եւ նաեւ վերաբերմունքի պատճառով
հարության արձագանքի պատճառով, որ բոլորը թարս են նայել իրան, հետևից պսպսացել են եւ այլն, մարդը հասել է ինքնասպանության եզրին։ Среди юниорок в этой весовой категории принадлежит Мелин Далузян. Ես պատկերացնեի ամեն մի հային տունն է ստացող խցող, Նիգեն Ջոն, բան, ուսենք այդ որ Գուկայլ Հայաստան, ուսենք Արաբորտը եկելեն Բալեշյունի դիմավորից ամեն մեկը քաշող կպատմի քեզի, թե ինքը չեմպիոն դառնալու պայն իրա տունն ինչ էր։ Մեկը սեղանեմ ջարդեմ, մյուսը թռելեմ, մյուսը գլուխս տվելեմ պատալոգին, բան, այդ սաղի դամը մարդիկ այդ ապրումները կպատմեն, դու հբարդ ես, իրոք հբարդ ես, դու կրնացել ես ցելի միազգիմ երջանկություն տաս քո մեդալով։ Սա հատված էր «Լսիր ինձ չպատմված պատմություններ» ատելությունից Անդին ֆիլմից, որը տարիներ առաջ արգելվեց ցուցադրել Ոսկե Ծիրան փառատոնին։ Նա իհարկե այս ֆիլմում անդրադարձել է նաև իր խնդիրներին։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն էլ ներկայացրեց մարդ և սպորտսմեն Մելինե Դալուզյանի խնդիրները Հայաստանում։ Եվ ասաց, որ երախտամոր կլիներ այս կառավարությունը, եթե չֆինանսավորեր այդ ֆիլմը ֆինանսավորման մի փոքր հատվածով։ Որտե՞ղ մարդը վաստակ ունի մեր պատմության մեջ։ Այսինքն մենք տենց ենք, հա, եթե մարդը իր վաստակով լրիվ համապատասխանում է մեր պատկերացումներին, պոպուլյար են ծիծաղ կոշիկներից ահակնում, մենք իր այդ պրոբլեմ չունենք։ Բայց երբ որ ինքը խնդիր ունի, որ ինքը տառապանք ունի, և իր միջավայրում այդ տառապանքը անընդհատ կտրում են այդ բաց վերքի մեջ, անընդհատ աղ են լցնում և ստիպում են իրան, որ ինքը թողնի գնա, մենք խաչ ենք քաշում իր վրա։ Երբ որ ինքը չեմպիոն է, մենք իրան կկանգնենք, կնկարվենք հետը, ըստեղ այնտեղ խոսալիս կասենք, բա մեր հարևանի, բա մեր դասարանցու հրողբորտ տղու ընկերոջ բարեկամն է։ Երբ որ ինքը պրոբլեմ ունի, մենք քեզ հետ գործ չունենք։ Հայաստանի Հանրապետության պատկերացումը իմ այսպիսին չի։ Ամոթ եմ համարում, որ մի մարդու պրոբլեմը, ամոթ եմ համարում, որ մարդուն այսքան հեշտությամբ Հայաստանի Հանրապետությունում ոտերի տակ են գցում։ Այսօր հիմա այդ մարդը պատկերացնենք, Հայաստանից փախել է, էլի փրկություն չունի, որտեվ տենում է, չէ՞, ինչա կատարվում իր հետ։ Էլի ամեն օր քոր դանակով մորթում են, հաջորդ առավոտը օրը սկսում են դրանով, ավարտում են դրանով։ Եվ ես ասում եմ, ճիշտ արեք, գոհ եմ և հպարտ եմ մեր մշակույթի նախարարությամբ, որ այդ որոշումը կայացրել են, կեցեն իրան։ Ահա այսպիսի վերջակետ դրեց քննարկվող թեմաներին վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շաքի Ավոյան, Ամերիկայի ձայնի համար, Երևան։